2024 թվականի հուլիսի 27-ին ժամը 22:45-ին Երևան քաղաքի բնակչուհին հաղորդում էր տվել այն մասին, որ հուլիսի 25-ին ժամը 20:00-ին իր ամուսին Սիմոնյանը դուրս է եկել տանից և ընկերների հետ ուղևորվել Կոտայքի մարզի Ձորաղբյուր ողջաբերդ տանող ճանապարհի խաչմերուկ։ Ճանապարհին իջել է ավտոմեքենայից, գնացել անհայտ ուղությամբ և չի վերադարձել։ Հաղորդման հիման վրա ներքին գործերի նախարարության ոստիկանության համապատասխան ստորաբաժանումները իրականացրեցին օպերատիվ հետախուզական և օպերատիվ որոնողական միջոցառումներ, որոնք սակայն դրական արդյունքներ չտվեցին։ Հիմք ընդունելով անձի անհետացման մասին առկա տվյալները, 24 թվականի օգոստոսի 2-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության, Երևան քաղաքի Ավան և Նոր վարչական շրջանների քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Քաղաքացու անհետանալուց շաբաթներ անց միայն նրա դին հայտնաբերվեց Կոտայքի մարզի Ջրվեշ համայնքի գերեզմանատուն տանող ճանապարհահատվածի հարակից ձորակում։ Անմիջապես ձեռնարկված քնչական և վարույթային անհետաձգելի գործողությունների արդյունքում պարզվեցին քննության համար էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ։ Մասնավորապես, փաստական տվյալներ ստացվեցին այն մասին, որ անհայտ կորած 36-ամյա Սիմոնյանը սպանության զոհ է դարձել։ Վարույթն իրականացնող մարմինը պարզեց, ինչպես սպանության շարժառիթը, այնպես էլ ենթադրյալ հանցագործություն կատարած անձի և վերջինիս օժանդակած ու հանցագործությունը կազմակերպած անձանց ինքնությունները, ովքեր հանդիսանում են տուժողի 31-ամյա կինը, ով ամուսնու անհետանալու մասին հաղորդում էր ներկայացրել, և սպանվածին պատկանող պահեստում աշխատող 25 և 36 տարեկան երկու երիտասարդներ։ 2024 թվականի օգոստոսի 25-ին հաղորդումը ստացվում է այն մասին, որ Իշխան Հենրիկի Սիմոնյանը անհայտ կորել է։ Վարույթ իրականացնող մարմնի կողմից նախաձեռնվում է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Հետաքննության մարմնի և նախաքննական մարմնի կողմից հսկայածավալ գործողությունների արդյունքում 2024 թվականի օգոստոսի 26-ին վերնշված գործողությունները տալիս են իրենց արդյունքը։ Հանցանք կատարած լինելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով նույն օրը ձերբակալվում են 4 անձիկ։ Նույն օրը որոշում է կայացվում վերջիններից ձերբակալելու մասին։ Իրականացվում են վարութային գործողությունները, ինչպես նաև նախաքննական մարմինը քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում կատարում է հսկայածավալ գործողություններ, որի ընթացքում 25-ամյա երիտասարդը հայտնում է, որ նշված սպանությունը կատարել է ինքը։ Կատարվում են ծուսմունքը տեղում ստուգելու, ինչպես նաև դեպքի վարի զննություն, որի արդյունքում հայտնաբերվում է Իշխան Հենրիկի Սիմոնյանի դին։ Քննության պարզվել է, որ սպանության շարժարիթ է հանդիսացել նշված աշխատակիցներից մեկի անձնական հարցի շուրջ Սիմոնյանի նկատմամբ ունեցած անբարեացակամ վերաբերմունքը։ Փաստվել է, որ հիշյալ անձինք տուժողին ապօրինաբար կյանքից զրկելու մտահղացումը կյանքի են կոչել այն պլանավորելով և անհետ կորելու իմիտացիա ստեղծելով։ Ըստ այս պահին ստացված տեղեկությունների դեպքը տեղի ունեցել Երեբունի վարչական շրջանի և Կոտայքի մարզի ողջաբերդ բնակավայրի միջնամասում գտնվող հատվածում, սարային հատվածը, որտեղ գարեջուր են ընպել տուժողը և հանցանք կատարած անձիկ։ Այսինքն նախկին անգամներում նույնպես այնտեղ եղել են, քանի որ ըստ տեղեկությունների դա Իշխան Սիմոնյանի սիրած վայրն էր, տեսարժան վայր էր, հավաքվել են այնտեղ։ Ըստ նախնական տեղեկությունների գարեջուրը, որը որոնպել է Իշխան Սիմոնյանը, ներարկված է եղել քնաբերով։ Այսինքն վերջինիս կողմից այդ գարեջուրը օգտագործելուց հետո քնել է և սպանությունը կատարվել է քարով երկու անգամ նրա մեծ քարով երկու անգամ նրա գլխին հարվածելու արդյունքում։ Համոզվելով, որ Սիմոնյանը սպանվել է 25-ամյա անձը 36-ամյա տղամարդու հետ միասին, Սիմոնյանի դին տեղափոխել են ավտոմեքենայի ետևի նստատեղ, ուղևորվել Նուբարաշենից դեպի Կոտայքի մարզի Ջրվեշ համայնքի գերեզմանատուն տանող ճանապարհահատված և դին նետել Աղբանոցի հարակից հատվածում գտնվող ձորակ, հետո միայն հեռացել նշված վայրից, ապա մաքրել ավտոմեքենայի մեջ մնացած արյունը, փորձելով թաքցնել հետքերը։ Դրանից հետո տեղավորել են 25-ամյա երիտասարդի կողմից շահագործվող Volkswagen մակնիշի ավտոմեքենան, տեղափոխել այլ վայր և նետել ձորակ։
դին։ Քննությունը շեղելու նպատակով 25-ամյա երիտասարդը դժողի հեռախոսներից մեկը թողել է պահեստում, իսկ մյուսը տեղափոխել այլ վայր։ Քննությամբ հիմնավորվել է, որ Սիմոնյանի կինը տեղեկացված լինելով դեպքի մասին, դեպքից 3 օր անց զանգահարել է երիտասարդներին եւ խնդրել ցույց տալ այն վայրը, որտեղ սպանվել է ամուսինը։ Ապա կինը հանցագործության բացահայտմանը խոչընդոտելու, նշված անձանց քրեական պատասխանատվությունից խուսափելու հարցում օգնելու, Սիմոնյանի գարեջրի մեջ քնաբեր ներարկած ներարկիչը գտնելու վերաբերյալ 25-ամյա երիտասարդի խնդրանքը կատարելու ու եւ հանցագործության հետքերը վերացնելու նպատակով 36-ամյա տղամարդու հետ միասին ուղևորվել են դեպքի վայր, որտեղ ոչինչ չհայտնաբերելով վերադարձել են։ Այնուհետեւ որպես ՎԿ հարցաքննվելիս փաստացի տեղեկացված լինելով դեպքի վերաբերյալ ողջ իրողությունների մասին 31-ամյա կինը վարույթ իրականացնող մարմնին հայտնել է իրականությունը չհամապատասխանող կեղծ տեղեկություններ, այդ կերպ աջակցել հանցան կատարած անձանց։ Նախաքննության ընթացքում կատարվել են խուզարկություններ, արգրավումներ, նշանակվել դիակի դատապաշտական փորձաքննություն։ 25-ամյա երիտասարդը եւ 37-ամյա երիտասարդը բավարար ապացույցների առկայության հիման վրա վարորդ իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացնում վարորդի նկատմամբ սկողություն իրականացնող դատախազին հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, որը դատախազի կողմից բավարարվում է։ Նույն օրը վարորդ իրականացնող մարմնի կողմից միջնորդություն է ներկայացվում Երևան քաղաքի առաջին այցելուն ընդհանուր իրավության քրեական դատարան 25-ամյա և 36-ամյա երիտասարդների նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու մասին։ Սույն քրեական վարորդի շրջանակներում ձեռք են բերվում նաև հավաստի տվյալներ, որ Իշխան Սիմոնյանի կինը տեղյակ է եղել նախապատրաստվող և կատարված հանցագործության վերաբերյալ, վարորդ իրականացնող մարմնի կողմից միջնորդություն է ներկայացվում հսկող դատախազին, վերջինիս նկատմամբ քրեական օրենսգրքի 474-7 հոդվածի առաջին մասով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, որը բավարարվում է ներկայացվում է մեղադրանք խափանման միջոցը կիրառվում բացակայելու արգելք։ Նախաքննությունը շարունակվում է դեպքի ողջ մանրամասները բացահայտելու ուղղությամբ։ Ծանուցում. Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։